Տատա կան իստերից մեկ ենթացքում պասվեց, որ տատական դեպարտամենտը չունի իծ հետ զաբրված եստիերենի թարգմանիչ, արդյոք սա խնդիր չէ։ Սա իրականում շատ մեծ խնդիր է, անսպասելի իր անկեղծ ասած ինձ համար, որովհետև ես կարծում եմ, որ առնվազն գոնե այն ազգային փոքրամասնությունները, որոնք պաշտոնապես Հայաստանում գրանցված են և բոլորս գիտենք, որ իրենք կան, իրենցից գոնե մեկական թարգմանիչ մենք պիտի ունենայինք, այս հարցը պիտի քննարկվեր։ Ենթադրում եմ, որ բաց թողում այղե, որովի դիտավորություն բնականաբար այստեղ լինել չի կարող, և հույսում եմ, որ մոտակա ժամանակ շատ արագ կլուծվի այս խնդիրը, որովհետև մենք պիտի առնվազն գոնե մեկական մասնագետ ունենանք յուրաքանչյուր լեզվից։ Երբ պաշտոնական կողմն է հայտնում իր ցանկությունը, որպեսզի ինքը ներգրավի, պատրաստակամությունը, որպեսզի ինքը ներգրավի այդ թարգմանչին, արդյոք սա հետագայում խնդիրներ չի առաջացնի։ Կան դեպքեր, երբ անաչառությունը կարող է դրվի կասկածի տակ և լեզվի իմացության աստիճանը պիտի այնամենը ստուգվի։ Սա պետական մարմինների իրավասության ներքո է գտնվում այս խնդիրը, հետևաբար կարծում եմ, որ խնդիրը շատ արագ պիտի արձագանք ստացվի, մասնավորապես եթե ընթացող քրեական գործ կա և դրա անհրաժեշտությունը կա, այս պահի դրությամբ առնվազն գոնե, կարիք կա խնդիրը լուծելու։